Բարև ձեզ։ Ուրեմն մենք խոսացինք for each ֆունկցիայի մասին, որը հնարավորություն է տալիս մի հատ ֆունկցիա կանչել ամեն անդամի համար, որը կամ ամեն արժեքի համար, որը գտնվում է մի հատ զանգվածի մեջ։ Մենք նաև ունենք map ֆունկցիան, որը վերադարձում է մի հատ նոր զանգված, որը ունի նույն չափը, ինչպես որ հին զանգվածը, բայց իր արժեքները, իր անդամները ինչ-որ մի քայլերով, ինչ-որ մի ալգորիթմով փոխված են հին արժեքներից, հա, ստացել են հին արժեքներից, ինչ-որ նոր արժեք դրված է, ուրեմն, այդ նոր զանգվածի մեջ, եւ map ֆունկցիան ուրեմն վերադարձում է մեզ այդ նոր զանգվածը։ Հիմա եկեք խոսանք, թե ինչպես կարելի է ֆիլտրացնել մի զանգված, օքեյ։ Եկեք պատկերացնենք, մենք ունենք ուրեմն մի հատ զանգված, որի մեջ կան տարբեր թվեր, նո ասենք թե 7, 99, 22, 34, ինչոր 93, հա, եւ 101, ասենք, ուպ, 101, օքեյ, ունենք ուրեմն այս զանգվածը, ինչպես կարող ենք ուրեմն ֆիլտրացնենք, այսինքն հանենք բոլոր արժեքները, որոնք որ նու կետ են, այսինքն մենք ուզում ենք պահենք միայն զույգերը։ Դե եկեք ստեղծենք մի հատ ֆունկցիա, որը դա կանի, ուրեմն let filter function, ուրեմն այս function-ը վերցնում է ինչ-որ մի զանգված, ինչու ենք վերցնում զանգված եւ ուղղակի հենց այս զանգվածի վրա չենք աշխատում, որովհետեւ ամբողջ նպատակը ֆունկցիայի նաե, որ ինքը իրան կարողանանք նորից եւ նորից օգտագործել։ Եվ երբ որ մենք տալիս ենք ուղղակի մի հատ ընդհանրապես, այսինքն ախվացություն, երբ որ մենք չենք ստեղծում այս filter-ից եւ այս array-ից, այդ ժամանակ մենք այս filter ֆունկցիան կարող ենք օգտագործենք ցանկացած զանգվածով եւ ոչ միայն հենց այս զանգվածով, օքեյ։ Դեն ցորուակի կասենք ինչ որ մի զանգված, կարևոր չի որը, թե դա a-ն է թե որն է, գալիս մտնում է այստեղ։ Եվ իրան հիմա եկեք ֆիլտրացնենք։ Ինչպես ֆիլտրացնենք, եկեք ստեղծենք մի հատ նոր զանգված, filtered r, որի մեջ մենք կդնենք բոլոր այն արժեքները, որ մենք ուզում ենք պահենք, ոչ թե գցենք աղբ։ Եվ այդ նոր filtered array-ը մենք կվերադարձնենք։ Այսինքն մեր filter-ի այս ֆունկցիայի ամբողջ նպատակը նա է, որ ստանա մի հատ զանգված եւ վերադարձնի մի հատ նոր զանգված, որը ունի միայն այն արժեքները, որ մենք ուզում ենք։ Okay? Լավ, ուրեմն հիմա պետք է ուրեմն պատտվենք այս զանգվածով։ Դե կարող ենք while-ով պատտվենք, բայց իհարկե ինչպես հիշում եք, կա մի հատ ավելի հարմար մեխանիզմ for each։ Ահա, հիմա այս for each-ին տալիս ենք մի հատ function, եւ ինքը ուրեմն պատտվում է ամեն արժեքով, եւ հիմա ստեղ եկեք դնենք ինչ-որ մի լոգիկա։ Դե հիշում եք, մենք ուզում ենք պահենք զույգ արժեքները, նենց որ եթե if, եթե ստրուկտուրա ենք ստեղծում եւ ասում ենք, եթե ուրեմն val-ը modulo 2 հավասար է 0-ին, այսինքն սա, եթե մնացորդը բաժանելով 2-ին դա 0 է, ուրեմն նա զույգ է, չէ՞, կետ չի։ Միայն այդ դեպքում մենք պետք է ուրեմն filtered array match ինչ որ միտեղ դնենք val, բայց ինչտեղ, ինչ ինդեքսի մեջ։ Մենք ունենք ինդեքսը պետք, նենց որ եկեք ստեղծենք այդ ինդեքսը, i, եկեք ասենք թող լինի i-ստեղ, եւ ամեն անգամ ուրեմն մենք այդ նոր զանգվածի մեջ ինչ որ արժեք դնենք, իր ինդեքսը մի հատ առաջ տանք, որ հաջորդ արժեքը այդտեղ գրվի, հետո էլի առաջ տանք։ Այսինքն հիմա ստեղանում ենք i-ը հավասար է i + 1, որը իհարկե մենք նաեւ կարող ենք գրենք այսպես, հա + հավասար է 1։ Էլի եմ ասում, սա նույնն է, ինչպես որ i-ը հավասար է i + 1, դա սա եւ սա նույն բանն են։ Օքեյ։ Եվ ահա խնդրեմ, երբ որ ուրեմն այսինքն filter array match միայն կդնենք զույգ արժեքները եւ վերջում եկեք վերադարձնենք filtered array։ Ահա։ Հիմա եկեք ստուգենք, սա կաշխատի արդյոք թե չէ, alert ենք անում եւ filter ենք pastalis a-ը։ Եկեք փորձենք, run։ Մի ժոպե, ինչ-որ մի բան ստեղ չաշխատեց, եկեք տեսնենք ինչ։ Ամեն արժեքի համար դա val է, ուրեմն modulo 2, եթե արդյոք 0 է, filtered r դա սա է, չէ, filtered r դա սա է, իր համապատասխան էս i, ո, i-ը պետք է սկրվի 0 լինի, ուպս, այսի ինչ է ստացվում, i-ը undefined է, հետո undefined-ին փորձում ենք գումարել 1, դե undefined-ը չենք կարող թվով գումարենք, չէ՞, դենց որ undefined գումարած 1, էլի ստանում ենք մի հատ ուրիշ բան, որը նշանակում է թիվ չի, նենա կոչվում, կարճ ասած ոչ մի բան չի աշխատում։ Այ հիմա եկեք նորից տեսնենք ինչ է կատարվում,
Ահա, ուրա աշխատեց։ Okay, շատ լավ, 2234, ահա, եւ այլն։ Հիմա եկեք ստուգենք լրիվ ուրիշ զանգվածի, զանգվածը, ոչ թե A-ով, այլ մի հատ ուրիշ զանգված ստեղծենք, եկեք, չի գիտեմ, 2, 55, 99, 86 եւ, չի գիտեմ, 12, հա? Տեսնենք աշխատի։ Աշխատի։ Այսինքն ինչ է ստացվել, էլի, մենք ստեղ մի հատ շատ սիրուն ֆունկցիա ենք գրել, որը վերցնում է ցանկացած զանգված եւ վերադարձում է մի հատ ուրիշ զանգված, որը այդ ֆիլտրած միայն իր մեջ ունի ուրեմն զույգ արժեքները այն տրված զանգվածից։ Շատ լավ։ Okay. Ամեն ինչ լավ է, բայց ստեղ մի հատ խնդիր կա։ Եթե մենք ուզենայինք մի հատ էլ ֆիլտր ստեղծենք, որը ստանում է մի հատ զանգված, բայց վերադարձնում է միայն կենտ արժեքները, հա, այդ նոր զանգվածի մեջ։ Օ՜, մենք պետք է այս ամեն ինչը նորից կոպի անենք, այս ամեն ինչը նորից paste անենք, երևի անուններն է գրել, փոխենք, դարձնենք filter, չգիտեմ, զույգերը, հա, even, SL filter odd, հա, այսինքն can't, եւ սա դարձնենք, ուրեմն եթե can't է։ Նայեք, ինչքան կոդ ենք մենք կրկնում, որպեսզի ընդհանմենը այս մի հատ տողը փոխենք։ Ահ։ Կարող ենք անենք ավելի հետաքրքիր, ավելի խելացի բան։ Նու կարող ենք այդ լոգիկան իրականում փաթաթենք ինչ որ ֆունկցիայի մեջ, որը մենք տալիս ենք filter-ին։ Ոչ թե այդ լոգիկան հենց դնենք filter-ի մեջ, այսինքն եկեք այս ամեն ինչը հանենք։ Եվ ստեղ ուրեմն բացի զանգվածից թող ինքը վերցնի մի հատ function։ Եվ այդ function-ին ուրեմն մենք կտանք արժեք եւ կասենք function ջան, պահենք այս արժեքը, թե չէ։ Այսինքն true թե false։ Եթե true ասի, կավելացնենք նոր զանգվածի մեջ, false ասի, չեն կավելացնի։ Okay, դե եկեք փորձենք։ Ուրեմն fun val։ Ահա, այսինքն եթե այս ֆունկցիայի արժեքը լինի true, մենք կավելացնենք այդ նոր զանգվածի մեջ, եթե լինի false, չեն կավելացնի։ Ահա, իսկ հիմա եկեք օգտագործենք այս function-ը։ Ուրեմն filter եկեք անենք մի հատ զանգված, նո եկեք հենց a-ն է filter անենք, ինչու՞ չէ։ Պասենք տալիս մի հատ function, որը մեզ տալիս է մի հատ արժեք, val։ Հիմա մեր գործը ստեղ որոշել, ուզում ենք այս արժեքը, թե չենք ուզում։ Հիմա եկեք ասենք, թե միայն ուզում ենք պահել զույգ արժեքները։ Այդ ժամանակ կանենք, եթե return val modulo 2 հավասար է 0, սա վերելացում է boolean, չէ՞։ Սա ուրեմն կբաժանի արժեքը 2-ով, մնացորդը կստուգի արդյոք 0 է, թե չէ, եւ եթե 0 է, վերելացում է true, եթե ոչ false։ Այդքան բան։ Այսինքն այս filter ֆունկցիան կվերադասնի մի հատ նոր զանգված, որի մեջ միայն կլինեն զույգ արժեքները տրված ֆունկցիայի։ Եկեք փորձենք։ Let a 2 ասենք, թե հիմա alert անենք, alert a 2։ Տեսնենք ճիշտ է աշխատում։ Այո։ Իսկ եթե մենք ուզում ենք մի հատ էլ իրան կանչենք մի հատ լրիվ ուրիշ պոտենցիալ զանգվածով, ասենք a 3 թող լինի, a 3, մի հատ լրիվ ուրիշ զանգվածով, ասենք թե 8, ես իմինչ, 1000, ինչոր ես իմինչ, եւ ես իմինչ, եւ լրիվ ուրիշ լոգիկայով, val-ը քանի որ ավելի մեծ է, քան 10, okay, տեսեք նայեք ինչքան բան փոխվեց, լրիվ ուրիշ զանգվածի վրա, մենք ուզում ենք ֆիլտրացնենք լրիվ ուրիշ լոգիկայով, բայց մեզ ընդհանմենը այսքան ինֆորմացիա պետք, մնացած այդ loop-ը, այդ եթե, ապա, եկեք ավելացնենք այս նոր array-ի մեջ, այդ սաղ լոգիկան փաթեթավորված է մեր մի հատ սիրուն filter ֆունկցիայի մեջ։ Հիմա եկեք ուրեմն մի րոպե հանեմ, որ ուղղակի հեշտ երևա։ Okay, հիմա եթե մենք alert անենք a3-ը, ինչ կստանանք։ Ահա, խնդրեմ, բոլոր արժեքները, որոնք որ 10-ից ավել են, այսինքն 8-ը, 3-ը եւ 7-ը հանեցինք։ Այս ինչ հարմար բան է, չէ՞։ Հիմա տարարատա կամ մի հատ filter ֆունկցիա, որը արդեն ստեղծված է, ասեն ոնց որ JavaScript լեզուն մեզ տալիս է, նույնպես ինչպես որ for each-ը, նույն ձևի ինչպես որ map-ը, մենք նայենք ունենք filter։ Այսինքն մենք կարող ենք անենք a.filter, պաստանք իրան մի հատ function, որը կվերցնի մի հատ արժեք, val։ Հիմա այս ֆունկցիան կկանչվի ամեն արժեքի համար այս զանգվածի։ Եվ մեր գործը վերադարձնել կամ true կամ false։ True նշանակում է պահի եւ ավելացրու այդ նոր զանգվածի մեջ, false նշանակում է միառը։ Այսինքն եթե մենք ուզում ենք ուրեմն սա ֆիլտրացնենք
ասենք թե բոլոր արժեքներով, որոնք որ չգիտեմ 90-ից 1000 են, where val is less than in 90, հա, երբ որ val-ը ավելի քիչ է քան 90, սա էլի եմ ասում, չի փոխում տրված զանգվածը, նա ստեղծում է նոր զանգված այդ ֆիլտրացած վիճակում։ Այսինքն հիմա ես ստեղծենք let a2, ասենք թե հիմա եթե մենք alert անենք a2-ն, տեսնենք ինչ ենք ստանում, 7, 22, 34, 20 եւ նույնիսկ 22, որտեվ 22-ն երկու անգամ է։ Ուրեմն 93-ը եւ 101-ը ֆիլտրացվեցին, դուրս եկան, որովհետեւ իրանք ավելի քիչ չեն, քան 90։ Ահա։ Եվ ստեղ ցանկացած պայման կարող ենք դնենք։ Իսկ հիմա եկեք կպցնենք իրար։ Նայեք ստեղ։ Ուրեմն ունենք people, մարդիկ, որը մի զանգված է։ Իր մեջ կա object, որը կա անուն, name Joe, age տարիք, Joe-ը քանի տարեկան, ասենք 34, հա։ Հետո մի հատ object ունենք, որը ունի name Mike, որը ունի տարիք 22, ասենք թե, եւ ունենք մի հատ էլ ուրեմն object, որը ունի name Jane, որը ունի age, չգիտեմ, 12, հա, ասենք թե։ Նայեք ինչ կարող ենք անենք։ Եկեք ուրեմն ստանանք բոլոր անունները այս զանգվածից, բայց միայն այն մարդկանց, որոնք որ 18-ից ավելի մեծ են։ Հա, այսինքն ստա, եթե մտածենք, դա իրականում երկու տարբեր բաներ են, հա, մեկը ֆիլտրացիա է, հա, որպեսի հանենք բոլոր այն անդամներին, որոնք որ 18-ից քիչ են եւ պահենք միայն մեծերին։ Եվ երկրորդ operation-ը դա ուրեմն հետո այդ object-ներից մենք ստանանք անուն, չէ՞։ Հիմա մենք կարող ենք սկզբից object-ներից ստանանք անուն, բայց հետո ի՞նչ։ Եկեք նախ եւ առաջ ֆիլտրացնենք, որպեսզի ունենանք ավելի քիչ ինֆորմացիա, որի վրա հետո պետք է հավելյալ processing անել։ Ուրեմն նայեք, people.filter, filter-ը վերջնում է մի հատ function, որը արժեք է val։ Էս պարագայում մեկեք val չի ասենք, այլ հենց ասենք այդ object-ը ի՞նչ է։ Դե այդ object-ը մարդ է, չէ՞։ Ամեն object-ը մարդի ու ինֆորմացիա է, that's a person։ Եվ վերադարձնում ենք այն ժամանակ, երբ որ person.age-ը ավելի մեծ է կամ հավասար, ասենք թե 18։ Ահա։ Սա ուրեմն կվերադարձնի մի հատ զանգված, որի մեջ միայն կլինեն այս երկու object-ները։ Եկեք ստուգենք, արդյոք դա ճիշտ է։ Let result։ Տեսնենք։ Ու, ոչ ման չի երևում։ Որտեվ իրանք sense object-ը, երբ որ դու տեքստին ես վերածում, ինքը այտենց մի տեսակ կեղտոտ վիճակ է բերում։ Բայց նկատեցիք, որ երկու արժեք կար մեջը, ոչ թե 3, ու կարելի է ենթադրել, որ այդ երկու արժեքները այս երկուսն էին։ Կարող ենք debugger-ով նայենք, եկեք debugger անենք։ Ուրեմն աշխատացնենք, մի րոպե, dev tools-ը բացենք, run ենք անում։ Ահա, ուրեմն եկեք sense անենք, մի քիչ մեծացնենք։ Ահա, ուրեմն people-ը հիմա մի հատ զանգված է, որի մեջ կան object-ներ, հա, այս մի object-ն է, այս մի object-ն է, այս առաջին object-ն է, հա, ու ինչպես տեսնում եք, index-ները կան, հա, 0-ում կա S, 1-ում կա S եւ այլն։ Հիմա ստեղ ուրեմն մենք անում ենք filter, իսկ հիմա result-ը ի՞նչ է։ Տեսնում եք, միայն Joe եւ Mike-ը, այսինքն Jane-ին մենք հանեցինք, քանի որ նա 12 տարեկան էր։ Okay, շատ լավ, ուրեմն filter-ը աշխատում է եւ տալիս է մեզ մի հատ նոր արժեք, որը զանգված է, որի մեջ միայն կան այս երկու object-ները։ Հիմա եկեք դա map անենք function եւ ստանանք իրանցից ամեն այդ արդեն ֆիլտրացած մարդկանցից ստանանք իրանց անունը return person.name alert result։ Ինչ ենք ստանում։ Ահա, Joe եւ Mike։ Այսինքն ինչ է ստացվում, որ մենք սկզբից ֆիլտրացնում ենք այդ զանգվածը, փոքրացնում ենք, ստանում ենք միայն այն մասը զանգվածի, որ մեզ հետ աճկրում է, հետո այդ եղած զանգվածի վրա մենք ինչ-որ փոփոխություն ենք անում։ Օրինակ, այս դեպքում ամեն object-ից մենք հանում ենք միայն իր անունը եւ տնում ենք նոր զանգվածի մեջ։ Եվ արդյունքը այս զանգվածի երկու անուն է՝ Joe եւ Mike։ Երկու մարդիկ, որոնք որ ուն տարիքը ավելի մեծ է կամ հավասար 18-ին։ Այդքան բան։ Հույսով եմ սա պարզ էր, շուտով կհանդիպենք առաջում։